Չափազանց մեծ է Արամ Խաչատրյանի եւ նրա երաժշտության ազդեցությունը եւ մեծ է նրա նշանակությունն ու դերը հայ երաժշտության պատմության մեջ։ Նրանից հետո մենք թերևս կարող ենք նշել 5 խոշոր մեծ հայ կոմպոզիտորների անուններ, որոնք են ստեղծեցին մեր հայկական այսպես կոչված հզոր խմբակը. Առնո Բաբաջանյան, Ադամ Խուդոյան, Հազարոս Սարյան, Էդվարդ Միրզոյան, Ալեքսանդր Հարությունյան։ Վերջին երկուսը մեզ հետ են, մեր կողքին են ողջ առողջ։ Իսկ մյուս երեքը, նրանց մասին ողջ է հիշատակը, հնչում է նրանց երաժշտությունը և կազմակերպում են մրցույթներ նրանց անվամբ։ Այդպիսի մի միջոցառման մասին, մի մրցույթի մասին կուզենայինք այսօր խոսել մեր ծրագրում։ Անցած շաբաթ Երևանի Պետական Կոնսերվատորիայում կազմակերպվեց և անցկացվեց Հազարոս Սարյանի անվան վոկալ երաժշտության առաջին մրցույթը, և ես սիրով ուզում եմ ներկայացնել մեր ծրագրի հյուրերին։ Երևանի Պետական Կոնսերվատորիայի պրոֆեսոր երաժշտագետ Արաքսիս Սարյան և Երևանի Պետական Կոնսերվատորիայի ստեղծագործական ամբիոնի վարիչ պրոֆեսոր կոմպոզիտոր Վարդան Աճեմյան։ Բարի առավոտ։ Մի շատ նշանավոր իրադարձություն տեղի ունեցավ անցած շաբաթ, ինչպես քիչ առաջ ասացի, բնականաբար նպատակները մի քանիսն էին. ոչ միայն հավերժացնել Հազարոս Սարյանի հիշատակը, այլև թեև մասնակցում են արդեն կոմպոզիտորներ, ապագա, այսինքն ուսանողներ և ասպիրանտներ, երևի նպատակներից մեկն էր բացահայտել պրոֆեսիոնալ ասպարեզում իսկապես պրոֆեսիոնալ կոմպոզիտորներ։ Ում մտահոգությամբ այդ մրցույթը իրականություն դարձավ։ Այդ մտահոգությունը ամբողջովին Վարդան Աճեմյանին էր, կոմպոզիցիայի բաժնի ամբիոնի վարիչը, և Հազարոս Սարյանի լավագույն ուսանողներից մեկն է։ Լավագույնը նրանով է, որ նա նաև շարունակողն է, ինչպես դա ցույց տվեց մշակույթը, մրցությունը, շարունակողն է արվեստում բարձր չափանիշների հաստատման, և այդպիսի զգացումներով և այդպիսի պատասխանատվությամբ է վարում նա ամբիոնի ղեկավարությունը, որը չափազանց կարևոր է կոնսերվատորիայի դեմքը ներկայացնելու համար, որտեղ ժամանակին հիմնականում Երևանի Պետական Կոնսերվատորիան, որ համարվում էր Սովետական Միության երրորդ կոնսերվատորիան իր որակով, առաջին հերթին ներկայանում էր ստեղծագործական նկարագրի առանձնահատկություններով և չափանիշներով։ Մրցույթի կազմակերպման և մտահղացման մասին կարծում եմ, որ ավելի ճիշտ ինձանից կներկայացնի Վարդան Աճեմյանը։ Մենք հայտարարեցինք մրցույթը սեպտեմբեր ամսին և հայտարարեցինք վոկալ ստեղծագործությունների մրցույթ։ Կարծես թե Հազարոս Սարյանի հետ այնքան էլ մեծ կապ չուներ վոկալ ստեղծագործությունը, չնայած գրել էր շատ ռոմանսներ, բայց մենք հատկապես պատերազմի տարիներին ամբողջ գնդի երգեր էինք ներգրել։ Այո, մենք պարզապես ուզեցինք, որ ուսանող կոմպոզիտորները գրեն այս ժանրում, քանի որ շատ քիչ են գրում, շատ քիչ են առնչվում մեր հայ պոեզիայի հետ, և հայտարարեցինք, ինձ թվում է ճիշտ են կարել, քանի որ շատ հաճախ ավարտում են կոնսերվատորիան, ոչ մի երգ չգրած այս կոմպոզիտորները, կամ գրած և երբեք չեն լսել իրենց տեքստը, չեն տեսել իրենց սխալները։ Դե ոստում է երկ գրել ամենահեշտ գործն է, բայց պարզում է ժանրը ունի իր դժվարությունները։ Շատ դժվար է կառուցել մեղեդի, ճիշտ կառուցել մեղեդի, ճիշտ շեշտադրություն դնել։ Այն երկերը, որոնք հնչում են հիմա հեռուստատեսությամբ, առանձին զրույցի թեմա են, շատ լուրջ։ Շատ լավ, ես առաջարկում եմ այս պահին դիտել մեր գործընկերուհի Թերեզա Մարտոյանի պատրաստած տեսանյութը, որը փոքրիկ շատ կարճ պատկերացում, թույլ կտա պատկերացում կազմել արդեն մրցանակաբաշխությունից, որից հետո կվերադառնանք ստուդիա և կշարունակենք մեր զրույցը։ Խնդրեմ տեսանյութը։
Հունիսի 3-ին Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան մեկնարկեց կոմպոզիտոր Ղազարոս Սարյանի անվան վոկալ երաժշտության առաջին մրցույթը։ Իսկ այսօր կոնսերվատորիայի օպերայի ստուդիայի դահլիճում, որի կառուցմանը Ղազարոս Սարյանը ունեցել է իր ուղակի մասնակցությունը, տեղի ունեցավ իր իսկ անվան մրցույթի հանդիսավոր մրցանակաբաշխությունը։ Մրցույթին ներկայացվեց թվով 21 ստեղծագործություն, որոնք էլ արժանացան լուրջ մրցանակների։ Ժյուրիի կազմում ընդգրկված էին Ղազարոս Սարյանի այրին, սաները, կոմպոզիտոր Էդուարդ Միրզոյանի գլխավորությամբ։ Ավելի պակաս են գրվում հիմա երկային ստեղծագործությունները, շատ ավելի են գործիքային ստեղծագործությունները եւ մտահոգություն կար, որպեսզի երիտասարդները նաեւ այդ ժանրում ստեղծեին նոր ստեղծագործություններ, եւ մրցանակաբաշխությունը ցուցադրեց, որ դա նույնպես ստեղծագործական հետաքրքիր բնագավառ է նոր սկսնակ կամ արդեն երրորդ, չորրորդ կուրսում սովորող ուսանողների համար։ Այս մրցույթի նպատակն է բացահայտել ապագա կոմպոզիտորներին եւ առավել ուշադրություն դարձնել նրանց հետագա երաժշտական մասնագիտացմանը։ Քանզի Ղազարոս Սարյանի կարգախոսներից մեկն էր սովորեցնել ուսանողներին, նշանակում է սովորել նրանց հետ։ Տերեզա Մարտոյան, Մելիք Խարիբյան, Երևան, լրատվական։ Մրցույթի արդյունքներն էին 7 գլխավոր մրցանակ, 9 խրախուսական և 5 դիպլոմ մասնակցության համար։ Կարծում եմ, միայն այն հանգամանքը, որ պարտվողներ չկան, արդեն ոգեշնչող էր բոլոր մասնակիցների համար։ Ես կուզենայի ցուցադրել այս գեղեցիկ դիպլոմը, որը ես չգիտեմ ու մտածում, բայց այստեղ կա նաև Մարտիրոս Սարյանի կտավից փոքրիկ դրվագ։ Անձամբ դուք որպես կոմպոզիտոր պարոն Աճեմյան և դուք որպես երաժշտագետ, չէի ուզենա այսպես հարցնել, գոհ եք արդյոք մրցույթից, բայց ինչ բացահայտեցիք ձեզ համար այս մրցույթի արդյունքում։ Այդու Վարդանը, որտեղ ինքն է կազմակերպիչը, եւ որպես կոմպոզիտոր, առաջին հերթին ինքը պատասխանի, որպես կոմպոզիտոր, մանավանդ որտեղ ես ապրելով իմ համոզմամբ մրցույթը կայացավ։ Եվ մենք բացահայտեցինք նոր տաղանդներ մեր ուսանողների մեջ։ Մենք ունենք հիմա մի քանի դափնեկիրներ, այսինքն 7 դափնեկիրներ, որոնք մի քանի օրից կստանան լազերային սկավառակներ այդ գործերի։ Ես կուզենայի առանձնահատուկ նշել մեր երաժշտության նախապետի Էդվարդ Միրզոյանի դերը այս մրցույթում, որը ժյուրիի նախագահն էր։ Այո, նա ժյուրիի նախագահն էր եւ ամեն ինչ արեց, որ մրցույթը կայանա։ Կուզենայի շնորհակալություն հայտնել այն մարդկանց, որոնք աջակցեցին մրցույթին՝ Հրանտ Վարդանյանին, Էմիլ Գրիգորյանին, Արմեն Սմբատյանին, կոնսերվատորիայի ռեկտոր Սերգեյ Սարաջանին և շատ ուրիշներին։ Այո, Դավիթ Ազարյանի հիմնադրամի նախագահ Փարանձեմ Ազարյանին, Դավիթ Ազարյանի քրոջ, այսինքն տարբեր ոլորտներ կարևորում են այս ուսումնարանի տնորեն, այո, Աթանես Առաքելյանին։ Ես շատ շնորհակալ եմ իրենց։ Ես կարծում եմ, որ մենք լավ արդյունքներ ստացանք այս մրցույթից։ Ես չի ուզենա բարձրացնենք այդ շատ լուրջ խնդիր, պարզապես հետաքրքիր կլիներ լսել ձեր կարծիքը այն հանգամանքի շուրջ, որ այսօր մի շարք ինքնույս ստեղծագործողներ համարձակվում են անվանել իրենց կոմպոզիտոր։ Այ կոնսերվատորիայում հատուկ սահմանած այդ ֆակուլտետը, որը կոչվում է ստեղծագործական, թերևս դիպլոմում էլ գրվում է մասնագիտությունը կոմպոզիտոր, բայց դա շատ ավելի վեհ մի մասնագիտությունից էլ վեհ մի կոչում է լինել կոմպոզիտոր։ Այդ երևույթը, իհարկե, գիտեք, մենք խոսենք հեռուստատեսությամբ, թե հասարակայնորեն, դա կմնա խոսք, որովհետև դա ստեղծվում է, ինքնուս կոմպոզիտորները ստեղծում են իրենց երգերը, Ռավիզը ստեղծում է իր երաժշտությունը, դրա դեմ խոսքով ոչինչ անել չես կարող, այլ նաև դա քաղաքին բնորոշ ստեղծագործությունն է, որ ծնվում է, դրա դեմ առնել կարելի է այն միջոցառումներով, ինչը որ արվեց թեկուս մրցույթը, որ կողքը պետք է դրվի այն երաժշտության չափանիշները, որոնք կարող են դնել համեմատության մեջ։ Իհարկե ասենք, դահլիճը, որ լսում էր այդ ստեղծագործությունները, այնուամենայնիվ դա էլիտար ստեղծագործություններ էին,
Գուցե մի անգամի չկալեցին, չընդունեցին, բայց դա աննայնի վելի ճաշակ ինչ որ գործոն է, որ ազդում է մարդու թեկուս հասարակության մի հատվածի վրա։ Տեսեք, հիմա Արամ Խաչատրյանը այդպիսի երևույթ է, որ ազգ է ներկայացնում երաժշտությամբ։ Նա 18 տարեկանից սկսեց երաժշտությամբ զբաղվել և մեծացել էր Թիֆլիսյան շրջանում, որ հնչում էին կինտոյական երգերը, և պատահական չէ, որ իր նշանավոր ստեղծագործություններից մեկում, դաշնամուրի և նվագախմբի համար կոնցերտում, օգտագործեց ավարային կինտոյական երգը, բայց այդ քաղաքի երաժշտության կինտոյական կողքին կար Արքունի օպերային թատրոնը, որը շրջանում շատ մեծ դեր էր կատարում հասարակությանը դաստիարակելու և այլն, և այլն, և Արամ Իլիչը եկավ Մոսկվա, բացի սովորելուց նա ներծծում էր ամեն ինչ կար այդ շրջանում գեղարվեստական Մոսկվայում։ Կուզեմ ասել, ոչ թե խոսելով, այլ պետք է կողքին ստեղծվի այն բարձրագնա արվեստը, որը որ պետք է ժամանակի ընթացքում ցույց տա, որ դա արվեստ չէ, դա հոգևոր ոչինչ չի տալիս, դա օրվա շարժում, դինամիկա ընդամենը տալիս, և միայն այդ ձևով կարելի է բարձրացնել իսկական երաժշտություն։ Այդ առումով իհարկե այս մրցությունը ունեցավ իր շատ կարևոր նշանակությունը, այն որ ուսանողները ստացան դիպլոմ, թե չստացան, բայց ստեղծվել էր համանապատկեր իրենք իրենց ճանաչելու և հասկանալու համար, և կարծեմ թե ամեն մի խելոք երիտասարդ երևի կունենա այդ պահը ինքնադիտումի և ինքնակնարկումի, որը շատ օգտավոր է իր հետագա գործունեության համար։ Շատ հաճախ կոմպոզիտորներից լսում ես, որ պետք է գործս հնչի, որ կարողանամ հասկանալ, թե ինչ է կամ ինչն է պակաս կամ ինչ պետք է արվի դեր, այնպես որ դա հնարավորություն տվեց, որ նրանք լսեն իրենք իրենց, և իհարկե ես պետք է Վարդան Ալեքսանդրովիչին կամ Վարդանին ասեմ, որ շատ խելոք էր մտածված, որ վոկալ ստեղծագործությունների մրցույթ կազմակերպեց, որովհետև այնուամենայնիվ պետք է ասեմ ես լսելով, որ վոկալ հատվածը իր պակաս ունի մեր դասացության մեջ, և նույնիսկ շատ վոկալ ստեղծագործություններում ավելի շատ գործիքային մտածողություններ լսվում, եւս մասնագետների, որ քննարկումը եղավ, նրանք գտնում էին, որ շատ խնդիրներ կան լուծելու, ասենք տեքստի եւ երաժշտության, շեշտադրության, տաղաչապության եւ այն խնդիրներ կան, որը երկային է դարձնում ստեղծագործությունը, իսկ երգը այսօր շատ կարևոր է, բոլոր ժամանակներում կարևոր է, որպեսզի հասարակությունը ունենա լավ երգ։ Ես կարծում շատերը լսեցին Մոսկվայից տրված համերգը Խվարաստովսկու կատարմամբ, Կոնստանտին Նորբելյանի նվագախմբի նվագացությամբ։ Տեսեք, դրանք պատերազմի տարիներին հնչող երգեր էին, քանի տարի անցել, բայց էլի ապրեցնում են այդ երգերը հուզում, ինչ-որ զարմանալի թրթիր առաջացնում, որովհետև դա բնական ծնված երգեր են, և բոլոր հեղինակները նշանավոր կոմպոզիտորներ էին, այնպես որ վոկալի կուլտուրան եղել է մեր ժողովրդի մեջ։ Ես ասում եմ մեր, որտեղ մենք այդ շրջանում նույնպես այդ մեր ժողովրդի հատվածներից ենք, և այն էլ ունեցել ենք դարավոր երգային կուլտուրա, դրա վրա է հիմնվել մեր երաժշտությունը, այնպես որ դա երկրորդային չէ, ոչ ուղղակի երգ, որպեսզի երգվի ինչ-որ միջոցառում, այլ դա մտածողության կերպն է, և դա պիտի դառնա հասարակության համար, որպեսզի մենք, երբ որ նստում ենք մաշուտային տաքսիները, չլսենք այնպիսի երգեր, որ ուզենա շուտ ժամանակի չուտ իջնել, թե մենակ, որտեղ ես դասարանում եմ, դասավանդում եմ հայ երաժշտության առանձնահատկությունների մասին, մանավանդ քաղաքային երկարվեստի մասին, ես ուզում եմ հիշել այդ տեքստեր այդ ընթացքում, և մեղեդին, որ հետո գնամ, ասեմ, որ սա լսելիք բան չի, բայց չեմ կարողանում հիշել, ոչ մի կերպ, տեքստը նույնիսկ չի հիշում, չան աշխատում եմ հիշել այդ ընթացքում, չի ստացվում։ Եթե անգամ պարզվի, որ հատուկ գրվեցին ստեղծագործությունները այս մրցույթի համար, ամեն դեպքում բացահայտվեցին նոր անուններ և նոր ստեղծագործությունների հայտ եկան, որոնց ճակատագիրը անպայման ժամանակը կորոշի։ Պարոն Աճեմյան, ձեր մոտեցում այս կոմպոզիտոր բառին ուղղակի, զուտ այդ երևույթին, և այսօրվա շրջանավարտները, եթե չեմ սխալվում, այս տարի ընդամենը երկու շրջանավարտ եղավ ստեղծագործական ֆակուլտետի,
Երկու չէ, 4. 4. Ներեգություն սխալ տեղեկության համար, ինչպես է գնահատում, դա 1 տարվա կամ այս տարվա շրջանավարտների համար նորմալ թիվ է, շատ է, քիչ է? Կարծում եմ մեր հանրապետության համար շատ նորմալ թիվ է, եթե ամեն տարի 4 պրոֆեսիոնալ կոմպոզիտոր ապրում։ Եվ նրանք հետո շարունակեն։ Այո, եթե իհարկե շարունակեն իրենց գործը, եւ մենք աշխատում ենք, որ հետագայում նրանք մնան այդ արվեստի մեջ։ Տեսնենք, ժամանակը ցույց կտա։ Ես նաեւ մտածել եմ այն մասին, որ մեր իրականության մեջ շատ մասնավոր բուհեր կան, եւ կարծես թե սնկի նման աճում են տարբեր համալսարաններ, տարբեր բարձրագույն ուսումնական հաստատություններ, բայց թերևս կոնսերվատորիան մնում է միակ բարձրագույն ուսումնական հաստատությունը, ուր պատրաստում են պրոֆեսիոնալ երաժիշտներ, եւ ոչ մի մասնավոր բուհ չի հանդգնում ուրեմն պատրաստել եւս պրոֆեսիոնալ երաժիշտներ, որտեւ դա միակ, այսպես ասած, դարբնոցն է պրոֆեսիոնալ երաժիշտների, որտեւ ունի ավանդույթներ։ Քանի որ այսօր մենք հանդիպել ենք այս մրցույթի առիթով, իսկ ամենակարևոր հանգամանքը դա Ազարոս Սարյանի հիշատակն է, ես առաջարկում եմ այս պահին նրա կատարմամբ, նրա երաժշտությունից մի հատված լսենք։ Դա «Արիա և Տոկա» ստեղծագործությունն է, հատկանշական է, որ Դաշնամուրի մոտ է հեղինակը Ազարոս Սարյանը, իսկ Ջութակի Պարտյան նվագում է Ռուբեն Ահարոնյանը։ Դիտենք սկզբում «Արիան», այնուհետև կշարունակենք դիտել ստեղծագործության շարունակությունը։ Խնդրեմ տեսանյութը։ Շատերին թվում է, թե նախկին մեր մշակութային կապերը, համագործակցությունը վերացել են, բայց դա այդպես չի։ Վերջերս 93 թվի աշնանը Մոսկվայում Սյունազար դահլիճում կայացավ մի համերգ, որտեղ կատարվեցին Արմեն Բաբաջանյանի, Էդվարդ Նիզորյանի, Ալեքսանդր Հարությունյանի և իմ գործերը։ Այդ համերգը յուրահատուկ ձևով եզրափակեց Խաչատրյանին նվիրված տարվա բոլոր համերգների, այսպես ասած, շարքին։ Եվ այնտեղ մենք հնչեցինք իբրև Խաչատրյանից հետո եկող սերունդ։ Մեր կապերը Արամ Խաչատրյանի հետ շատ ամուր էին, շատ, չնայած մենք չենք աշակերտել բանիս բուն իմաստով նրա մոտ, բայց բոլորս համարում ենք իրեն աշակերտները, որովհետև Արամ Խաչատրյանը բացարեց մի նոր էջ երաժշտության մեջ, հայ երաժշտության, և շատ բանով, այսպես ասած, սնուցեց, զարգացրեց այն սկզբունքները, որոնք հնարավորություն տվեցին նրանից հետո եկող երաժիշտներին ուղղակի դուրս գալ համաշխարհային ասպարեզ։ Ես էլ արդեն չեմ ասում, որ Արամ Խաչատրյանը մեր ընտանիքին շատ մոտ մի մարդ էր, չնայած տարիքների տարբերության նա իմ հորս կրսեր ընկերն էր, շատ մտերիմ էր, շատ մտերիմ, և պատահական չէր, երբ Մարտիրոս Սարյանը արդեն գնաց են աշխարհը, նա ամբողջ ընտանիքով Արամ Խաչատրյանը եկավ այստեղ, որպեսի իր ցավակցությունը հայտնի այդ կորուստի կապակցությամբ։ Երաժշտությունը քիչ հետո կլինի մեր եթերում, պարզապես կարծում եմ այս մենախոսությունը ճիշտ տրամաբանական շարունակությունն էր մեր այն անդրադարձին, որը երեկվա ծննդյան տարեդարձն էր Արամ Խաչատրյանի, և մենք սկսեցինք մեր հանդիպումը Արամ Խաչատրյանի երաժշտությամբ։ Ահա նաև մի օրինակ, երբ Ազարոս Սարյանը նշեց, որ չի աշակերտել Արամ Խաչատրյանի մոտ, բայց այնուամենայնիվ կարևորում է այն ազդեցությունը, որ ընդհանրապես թողեց Արամ Խաչատրյանը հայ կոմպոզիտորական դպրոցին, և կարծում եմ այսօր էլ յուրաքանչյուր ուսանող կարևորում է, թե ինչ դպրոց է անցնում կոնսերվատորիայում, ում մոտ, և եթե չասենք ձեռագիր, այնուամենայնիվ դասախոսի ազդեցությունը միշտ էլ մնում է։ Ինչ կասեք այդ մասին, պարոն Աչեմյան։
Ես շատ եմ կարևորում այդ բանը եւ պետք է ասեմ, որ ես անչափ երախտապարտ եմ իմ ուսուցչին Հազարոս Սարյանին, որը տվեց ինձ բազում գիտելիքներ եւ ոչ միայն գիտելիք, նա մարդկային դասեր էր տալիս։ Դուք լավ գիտեք, որովհետեւ դուք էլ եք սովորել իր մոտ։ Եվ այն մաքրության եւ պրոֆեսիոնալիզմի շունչը, որ նա սփրում էր ուղղակի մեր դասարանում, մինչև հիմա կա, եւ կարծում եմ, որ մեր պարտականությունն է, որ մենք պահպանենք այդ ավանդույթները, փոխանցենք մեր ուսանողներին, եւ այսպես անվերջ։ Իսկապես ես ինքս կարող եմ փաստել, որ սկզբում զարմանում էի, թե ինչու Հազարոս Սարյանը միշտ հարցնում էր, թե ինչպես են անցել նախորդ դասից մինչև հաջորդ դասը օրերը, ինչով է զբաղվել, ինչ է քեզ մտահոգել։ Մտածում եմ, միթե դասից հետո չի կարելի հարցնել։ Պարզվեց, ես հետո ավելի ուշ հասկացա, որ նա փորձում էր հասկանալ, ինչով է ապրել ուսանողը այդ մի քանի օրը, եւ այն բերած երաժշտությունը ինչով է պայմանավորված։ Կարծում եմ, դա իսկապես առաջին հերթին մարդկային մոտեցում էր ապանոր որպես կոմպոզիտոր եւ դասախոս։ Դե ինչ, ես կարծում եմ, տեսանյութը երաժշտության պատրաստ է արիա եւ տոկատ։ Այս պահին մենք դիտում ենք արիան։ Խնդրեմ տեսանյութը։